Ժողջան ողջույն բոլորին, շատերն էին սպասում, այո, գիտեմ, որ սենց մարդիկ կան, ովքեր սենց ամեն օր YouTube-ը սենց ապնավից են տալի, որ սպասեն իմ տեսանյութերին, կստացի ով տենց մարդա, լայք դրեք, շատ շատ եմ տանջվում ձեր համար, կստացի երեք չառաջորդ, երեք, ընդհանուր 5 տեսանյութ տեղադրեցի միանգամից, իրանք 5 տեսանյութեր են հենց, ուղղակի մտածեցի, որ պետք է գան շատերին, որովհետև նու ընդհանուր ես խոսում եմ VMR Fast կայքի մասին այս վիդեոների մեջ, օրինակ առաջի տեսանյութը, գրանցումը, հետո YouTube-ով աշխատելու ձևը VMR Fast-ի, հա, հետո կոնտակտով, չգիտեմ, առաջադրանքներ կատարելով եւ գումարի կանխիկացումը նույնպես ցույց եմ տալիս, ասենց քայլ առ քայլ ես նկարում եմ եւ այդ ամեն ինչը ձեզ ցույց եմ տալիս, դրա համար էս 5 տեսանյութերը դուք կարաք նայեք, ես ունեմ առանձին playlist-ներ կապված ամեն կայքի հետ, հենց որ մտնեք playlist-ներ, այնտեղ հաստատ կգտնեք ձեր համար տարբերակ, որով կարաք աշխատեք, իրոք ռեալ գումարներ, որովհետեւ ինձ տենց օր չկա, որ մարդիկ չգրեն, խնդրում եմ մի հատ կայք ասա, չգիտեմ, ռեալ որ վճարի, ես ինչ նկարում եմ, ինչ խոսում եմ, դրանք ռեալ վճարում են, հա, կան կայքեր, որոնք ժամանակի ընթացքում դադարում են վճարել, բայց պրինցիպը հենց դրանում է կայանում, որ այդ կայքերում, եթե ժամանակին մտնենք, ուրեմն լավ պլյուսներ կունենանք։ Так, բաժանորդագրվեք մեր ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, այո, կան տենց մարդիկ, երևի թե 70% ով ինձ նայում է, դեռ բաժանորդագրված չի իմ ալիքին, պատկերացրեք, որ բաժանորդագրվեն, ինչքան մեծ ահռելի բանակ կունենամ, ու կստացի ինչքան շատ բաժանորդներ, այնքան շուշուտ կլինեն մրցույթներ, ու այս քանի օրը ես առանձին տեսանյութ կնկարեմ մրցույթի մասին, որը լինելու է մեր YouTube-ն ալիքում, պլյուս համատեղ իմ TikTok-ի եւ Instagram-ի ալիքների հետ։ Հիմա այսօր ինչի մասին ենք խոսալու, երկու կայք եմ ուզում ձեզ ներկայացնեմ, ավելի ճիշտ մի կայք եւ մի Telegram-յան bot, որոնց միջոցով ես վաստակել եմ ավելի քան 10,500 դրամ առանց ներդրումների ընդամենը 3 օրում մոտավորապես, այո, ու մի քանի օրում, լավ, մի քանի օրում ես վաստակել եմ 10,500 դրամ այս երկու կայքերի միջոցով, հիշացնեմ ու տեղեկացնեմ, որ ես այս տիպի կայքեր ունեմ շատ բազմազան, մեկը փակվում է, մեկը բացվում է, կան նորություններ, որի մասին ես միշտ խոսում եմ, կստացի նորությունների մասին դուք Telegram-ում կարաք միանաք եւ բաց չթողնեք, մեր Telegram-յան ալիքն ու չաթը ձեզ են սպասում հենց հիմա։ Միացնենք, սկսենք երևի թե Crypto Cash Telegram-յան բոտից, որտեղ մենք աշխատում ենք Matic-ներ, Matic կամ Matic, ինչ որ է, կստացի Matic-ի կուրսը բարձանում է, ես օգտագործում եմ Trust Wallet, Trust Wallet-ը դա կրիպտո բիրժայ է, ու ոչ թե կրիպտո բիրժայ է, կրիպտո կաշելյոկ է ինքը ավելի շատ, որտեղ դուք հավաքում եք, ու այսինքն փոխանցում եք գումար, ու այսինքն օրինակ Telegram bot-ից կրիպտո cash-ից ես գումար ունեմ, հա, հավաքած, որ պիտի գումարը փոխանցենք, որպեսի հանենք, իհարկե Trust Wallet, եւ Trust Wallet-ից արդեն հետագայում կարաք գրեք ինձ, ես ասեմ ուր կարաք փոխանցեք, կամ ես ինքս կարամ փոխանցեմ, դենց չենջով ենք զբաղվում, իհարկե էլի ռեկլամանեմ, հիշացնեմ իմ չենջի մասին, ես չենջով եմ զբաղվում, ժողջան, դրամից ռուբլի, դոլարից ռուբլի, չգիտեմ, դոլարից դրամ ու տենց շարունակ, երբ որ ձեզ պետք լինի կարաք գրեք ինձ, հանգիստ կարանք փոխանցումը կատարենք։ Հիմա Trust Wallet պետք է ունենաք, պրիլաժենիամ քաշում եք, միացնում եք ձեր բանին, բրաուզերին եւ ընդեղից արդեն ձեր հաշվամարը վերցնում եք։ Crypto Cash-ի ընդհանուր իմաստը նրանում է կայանում, այս Telegram-յան բոտի, իրանք մեր միջոցով ինչ որ սպոնսորների պատվիսկային ավելացնում, եկեք տեսնենք, զապուսից ենք սխփում, ստեղ կա ежедневный բոնուս, օրինակ կա, եկեք ցույց տամ, задание, вывод, реферальная система, вопрос-ответ ու այդպես շարունակ։ Ես արդեն մոտավորապես կանխիկացրել եմ գծետը $17 էս բոտի միջոցով։ Դա եկեք ես ցույց տամ ձեզ այդ ամեն ինչը, մի րոպե, հիմա հասկանանք։ Արդ դες ինչ ալնում ես կամերան, հա։ Trust Wallet-ում ես գումարը ստանում եմ եւ միանգամից ուղարկում եմ իմ մնացած դրամապանակների վրա, որտեղից էլ հետագայում կանխիկացնում եմ։ Հիմա մի Matic-ը արժի $1.17, կուրսը բարձացել է բավականին, ընդամենը 2-3 օրում,
Մեյտիկի գինը բարձացել է մոտավորապես 20%-ով։ Դա ահռելի գումար է, ժողովուրդ ջան, որովհետև մարդիկ կան, ովքեր ունեին օրինակ 1 միլիոն մեյտիկ, հիմա իրանք, նո 1 միլիոն մեյտիկը դա հավասար էր 1 դոլարի։ Այսինքն 1 միլիոն մեյտիկը 1 միլիոն դոլար էր։ Իսկ հիմա 1 միլիոն մեյտիկը դա 1 միլիոն 200 դոլար է։ Պատկերացրեք, շատ մարդիկ, ովքեր մեյտիկը պահում էին, հիմա արդեն իրանք միլիոնատեր են դարձել, չգիտեմ։ Ինչ որ այա, լավ, չխորանանք այդ թեմայով, որովհետև դա կստացի ինձ մոտիվացիա է բերում, տենց թեմաներից խոսալով, իրոք նպատակներ են առաջանում, որոնք դրվում են ու պետք է հասնենք։ Так, եւ Trust Wallet-ում ցենց կոփի ենք անում, սխում ենք Palutchi-ից, սխում ենք Matic, կոփի ենք անում մեր հաշվի համարը եւ մտնում ենք ստեղ։ Այստեղ ինչ ենք անում։ Կարակ զադանյաներ կատարեք, կստացի չեմ առաջարկում, անցանք էսի։ Առաջինը եժեդնևնի բոնուս, ամենօրյա բոնուսն է, որը կարակ ստանաք։ Առաջի օրն է աշխատում, մնացած օրերը չի աշխատում, ես արդեն փորձել եմ։ Եվ ռեֆերալն է համակարգն ամենա կարևոր ու գումար բերող տարբերակը, մարդ հրավիրելն է։ Կոփի եք անում ձեր էս բանը, ռեֆերալի լինք ուղարկում եք ձեր ընկերներին, ծանոթներին, Telegram-յան չաթերում, ֆորումներում, ինտերնետում, սոցցանցերում, վիդեոներ եք նկարում կապված էս Telegram-յան բոտի հետ ու այդպես, ну, այսինքն ինչ հնարավորություն ինչ տարբերակ ձեր մտքին գալիս է, կարող եք օգտագործեք, որպեսզի մարդ հրավիրեք այստեղ։ Մի հոգու համար մենք ստանում ենք 009 մեյտիկ եւ երկրորդ ուրովենից է ստանում ենք 001 մեյտիկ։ Երկրորդ ուրովեն նրանք են համարվում, ովքեր, ну, այսինքն մենք հրավիրեցինք, օրինակ ես հրավիրեցի Աշոտին, Աշոտը հրավիրեց Տիգրանին, Տիգրանը իմ մոտ երկրորդ ուրովենա։ Ահա, ինձ թվում է ասենց ավելի նպարս կլինի ձեզ։ Ու 17 մեյտիկ ես արդեն հավաքել եմ, հիմա կանխեկացման վրա ունեմ 2 մեյտիկ, մնացածը արդեն ես կանխեկացել եմ, ես ժամանակ առ ժամանակ ստեղ ֆոտոներով տեղադրում եմ, ես, ну, այսինքն տեղեկացնում եմ մարդկանց, որ ես ինչ-ես ինչ կայքը վճարում ա, ես մեկը չի վճարում ու այդպես շարունակ, ես միշտ կապի եմ ձեզ հետ, նենց որ միացեք մեր Telegram-յան ալիքներին։ Եվ սխում ենք Vivid, այսինքն կանխեկացում, ստեղ ասում ա, որ մենք պետք է Polygon Matic-ը մեր հաշվի համարը գրենք, դրա համար գրում ենք մեր հաշվի համարը, սխում ենք ստեղ, օքեյ, եւ ասում ա ինչ գում, ну, ինչքան գումար եք ուզում փոխանցել, ես մաքսիմում եմ գրում, ну, 214, 214 մեյտիկ, ու ասում ա «Отправьте селфи с листом, содержащим имя нашего бота», ոչմ, պետք է մի հատ селфи անեք, ասենց թղթի վրա, մի վարկան ես ցույց տամ, իմ մոտ կա հենց հիմա, հեսա, ասենց գրած, մի վարկան, ահա, crypto cash, գրած ասենց, այտենց մի հատ селфи եք անում, ուղարկում եք իրանց, որ իրանք իմանան, որ դուք ռեալ մարդ եք ու իրոքից դուք եք աշխատում, ոչ թե մի հատ ինչ-որ ռոբոտա գումար ա ուզում, հա, խափի վերսնի։ Հիմա ես սելֆին ունեմ առած արդեն, ուղարկում ենք, կստացի հլի ինձ նայեք ու մի քանի օր առաջվա իմ սելֆին, թրաշով, մազերով, հիմա թրաշված ու ոշոմ, մազերս կտրած։ Լավ, զայավկա նավի ու դա ատպրավլինը ու 24 ժամվա ընթացքում գումարը գալիսա մեր դրամպանակի վրա։ Ես ուրել եմ ես ստացել, ամեն ինչ չոտկի է, սաղ նորմալ է, կայքը վճարում է, և այդպես շարունակ, ինչքան խոսամ, հա կխոսամ այս սրա մասին, դրա համար երիտե վերջացնենք, հա այստեղ սկսելուց ցենց զապուստից եք տալու, դեզ ասելու է քանի բրիլիանտ եք տենում, գրելու եք, այնտեղ մի քանի սպոնսորի վրա եք պատվիսկա լինելու և արդեն սկսելու եք ստանալ այդ մեյտիկները, և երիտե վերջ, հենց մի մեյտիկ արդեն հավաքում եք, դուք արդեն կարա կանխիկացնեք, հեսա մինիմալն է 1 մեյտիկ ընդամենը։ Հիմա անցնենք երկրորդ կայքին, այսինքն հասկացանք կրիպտո քեշը ոնց է աշխատում, ոնց հավաքել, ոնց կանխիկացնել, եթե հարցեր կան գրեք ինձ, բայց եթե դեռ չեք միացել, անպայման միացեք, բաս մի թողեք այս հնարավորությունը գումար աշխատելու համար, ասացի առանց ներդրումների, որովհետև շատ մարդիկ կան, ովքեր ռիսկի չեն դիմում ու տենց հնարավորություններ են մանգալիս, որպեսզի գումար աշխատեն, հեսա ձեզ հնարավորություն, հրավիրեք մարդկանց եւ աշխատեք։ Եվ օկուպ կայքը, ինքը լատարեա է, ես մի քանի օրում արդեն հրավիրել եմ 231 հոգու, առաջի ուրովեն, երկրորդ ուրովեն 58 հոգու, երրորդ ուրովեն մի հոգու, երեք ուրովեն 20-15%-ներով, bezlimit promo code իմ ռեֆերալների համար կա,
free եք գրում, նու այսիքան մտնում եք կայք, link-ը ես կթողնեմ նկարագրությունների բաժնում իհարկե, մտնում եք բոնուսի բաժին և ստեղ պրոմոկոդն եք իմ գրում free, հեսա, այս free-ն, գրում եք և ստանում եք գումար ձեր բալանսի վրա պրյամո ու արդեն սկսում եք աշխատել, ինչպես ենք աշխատում, ստեղ խաղալով կամ mind game-ը, օրինակ կարակ դնեք maximum, ու սենց 1-5-ով սենց վրցնեք, ու սենց կրվեք, ինչ որ այա, սենց որ երկու շանս տրեցի, չէ, ստեղ պտի փոխեի, անգարս չխառնեք այդ պահը, ու այսպես սենց կարակ խաղակ կրեք, պարտվեք, չգիտեմ ինչ կլինի, համենայն դեպս կա հնարավորություն սենց աշխատելու, 258, հիմա մենք կփորձենք մեր մի ռուբլին հետ բերենք շուտ, ու հլա դաժը պլուս էլ դուս գանք, մի ձև, նու այսենց, չգիտեմ, ստրատեգիա թե ոչ, սենց կարանք պարտվենք և հաղթենք, և կա crash խաղը, crash երևի սաղ գիտեն, ռակետա գնում, դուք ցել եք դնում, որտեղ կարա ռակետը հասնի, հա, այսինքն, եկեք ցույց տամ էլի գործնականով, որպեսի ձեզ ավելի պարզ լինի, այսա 1.83 տվեց, ամեն ժամյա բոնուս չկա, էլ ինչ կա ստեղ, որ կարամ ստանամ և այսա պատպիսացա գրուպով կանտակտ, եկեք կանտակտին միանամ և փորձենք մի բան աշխատել ստեղով, դակ շուշուտ բացի մենակ, պատպիսկա լինենք գրուպային և ստանանք 5 ռուբլի, դակ ժողջան շարունակենք, ես ոնց որձը պատպիսկա եմ դաժը, սխում ենք պալուչից և վերջ, բոնուս պալուչ են, հիմա գրում ենք crash խաղը և հիմա փորձենք, դակ, crash խաղը և հիմա փորձենք աշխատել, հիմա ստեղ գրում ենք սուման, ինչքան ենք մենք ստավկա դնելու և ցելը, օրինակ դնենք 2x, այսինքն միջև 2x ռակետը կհելնի, իգրաց ենք տալիս ու սպասում ենք տենանք միջև որ կհելնի մեր ռակետը, եթե միջև 2x հելավ մենք վաստակում ենք, տեսեք չէ լավ, 1.96 ինքը կանգնեց ասենք, պատկերացրեք, ես եկեք 3 դնեմ ու ցելը դնենք մոտավորապես, չգիտեմ, 15x բերեք դնենք, չգիտեմ ինչ եմ անում ես, բայց խելքիս եկավ տենց 15x դնեմ 3 ռուբլիով, այսինքն 3 անգամ 15, եթե հիմա ռակետը հասնի 15x, ես կվաստակեմ 45 ռուբլի, շատ հեշտ ու հանգիստ, հիմա տեսնենք, կստացվի մոտը չէ, հենց մտքիս եկավ 15x ու դրեցի ու, արա լստե, արա սեզ բան չկա, 14.99, ու բատ կերասնեք, 14.99-ին ինքը գմպած, հիմա որ ես առալի գումաներ դրացլնեի, հաստաց ենց շոգի մեջ կլինեի, բայց կանի որ իրեք ռուբլի ենք դրել, դրամար պեջի տենց խարնվել իրար, 15x-ին սենց մինուս, լավ, 1.5 դնենք, 1.5 մատ 2 ռուբլին հլը տենանք կարում ենք, գոնե սարքենք 3 ռուբլի, առա 8x հելա հլը տեսեք, բերեք մաքսիմում դնենք էլի 1.5-ով, տենանք կտրակի թե չէ շուտ, դավայ, առա չէ, սի չգիտեմ, այսօր իմ բախտը չի բերում չոտը, ամեն ժամյա բոնուս էլ կա միջև 10 ռուբլի, կստացի կարակ մտնեք, իրանք պրոմոկոդեր ունեն ժողջան տելեգրամում, որոնք շատ էլի ձերնտու են, արես ինչ 3 ռուբլի մնաց, աբնավից տանք, ահա, և ռեֆերալն է սիստեման, ամենա կարևորը ու ամենա փոխշահավետը, 10 ռուբլի ստանում ենք ամեն ռեֆերալի համար, ով միացնում է, նու ով ստանում է բոնուսները էլի, ով ռեգիստրացիա եղել ձեր լինքով և ստանում է այս բոնուսները, դուք ստանում եք հավելյալ 10 ռուբլի իրանից, մեսա 80 ռուբլի ես ունեմ, ու կանխիկացումները կարող եք տեսնել, 3 կանխիկացում արդեն իրականացրել եմ, 24-ից ամսի ես գումար եմ հանել, 199 ռուբլի, 129, 150 և հիմա էլ 150 էլի դրել եմ կանխիկացման վրա, և երբ որ ստանամ, կստացի կանխիկացում կատարելու համար պետի ընդամենը պապոլնից անեք, նու այսիքն ներդրում անեք ընդամենը 30 ռուբլի, բայց նենց խիտրի են իրանք, որ 30 ռուբլի գրել են, բայց երբ որ դուք պապոլնից եք տալի, գրածա մինիմալն ասումը 100 ռուբլի, նու այսքան 100 ռուբլի դուք պետք է ներդրում կատարեք, որպեսի կարողանաք գումար կանխիկացնել այս կայքից,
Բայց մեկ անգամ ես արդեն ներդրում կատարեցի ու վերջ, մի հատ 100 ռուբլի եմ դրել ու արդեն կանխիկացրել եմ 199, 129, 150, 150, ու այսինքն գումարեք, հաշվեք ինչքան 600 քանի արդեն ես կանխիկացրել եմ ես կայքից, ու լ 80-ն էլ ունեմ, բլուս իմ ռեֆերալները միշտ գալիս են, ստեղ իմ ստատիստիկան է, ես թիմ եմ հավաքում, ձեզ էլ եմ հրավիրում, նույնը առաջարկում եմ, որ դուք հրավիրեք մարդկանց, ես ոչ իման չեմ թակցնում, այս տիպի կայքերի մոտ շատ կան ու այս տիպի կայքերում իրոք կարելի է շատ մեծ գումարներ աշխատել ու լուրջ գումարներ էլ կարելի է աշխատել, ես ընդամենը եսի սկսել եմ 3 օր առաջ, առաջի պոստը ես արել եմ 3 օր առաջ ու 3 օրում արդեն 660 պլուս 62 ռուբլի, ու 700 ռուբլի ոնց որ այս կայքից միայն 3 օրում ես աշխատել եմ. Բոնուսներ, մի մոռացեք բոնուսների մասին խոսալ, ակցիաներ կան, ինչ-որ 200 ռուբլի օրինակ ներդրում եք կատարում 20% ստանում եք նվեր, ու այդպես շարունակ, կարոչի, ստեղ կստացի ես ռեկլամի մասին էլ էի խոսացել, ես սուպորտ ակենդը կրել է, որ ոչ, ինչ-որ այա լավ, սենց մի բան, հետարքրեց, կարակ ռեգիստրացիա լինեք, ինձ թվում է շատերին կհետարքրի, կստացի իմ բաժանորդներից, իմ կոլեգաների շատ մարդիկ կան, ովում շատ ա դուր եկել ես կայքը, ավելի շատ քան օրինակ Թեիքերը, Հոցքինս, Վինադո կայքերը, որոնք ես միշտ խոսում եմ, ցույց եմ տալիս, այս մեկը շատ իրոք լավն ա ու տեսնենք ինչքան գումար կարանք աշխատեք օրինակ 1 ամսվա ընթացքում, երիտե վերջ ռեգիստրացիա եղեք, ես երկու լինքերն եք թողնում նկարագրությունների բաժնում, CryptoCash, Okup, լրիվ տարբեր կայքեր, բայց պրինցիպը նույնն է, երկուսն էլ վճարում են. Բաժանորդագրվեք մեր ալիքին, սպասեք նոր տեսանյութերի, հաջողություն եմ աղթում բոլորիդ։